Բաղասնել դիտակետը, Մարտի։ Նրանք և հրետանավոր են, և հրետանավոր պատրաստող։ Կադրում հայկական բանակի հրետանու սպահակազմի հաջորդ հերթափոխն է։ Հակտված հետևակ։ Հակտված հետևակ։ Նշահատել։ Նշահատել։ 28-12 Կուրսանտների ամեն օրն է այսպես անցնում, հագեցած ժամանակացույցով, մասնագիտական չդադարող դասերով։ Հրետանային մարտկոցի դիրքն է, հրամանատարի ղեկավարման կետը, որտեղ կայացնում են որոշումներն ու արձակում պայմանական հակառակորդի զրահատեխնիկան ոչնչացնելու հրամանները։ Հետախույս հեռաչափողին։ Լսում եմ։ Կողնաշիշ 42։ Կողնաշիշ 42։ Պարապմունքներն անցնում են ժամանակակից միջոցներով, անօթաչումների ներգրավման, իրադրությունը տեսանկարահանող սարքերի միջոցով գնահատելով։ Իրականացնում ենք համալիր պարապմունք, որը իր մեջ ընդգրկում է մարտական աշխատանք, հրետանու մարտավարություն և կրակի կառավարում։ Այստեղ ամբողջ սցենարն է իրականին մոտեցված պայմաններում, ինչպես գործել, ինչպես գործի դնել հրետանային միջոցները։ Պարապմունքները հիմնական միտքը կանում են անում, որպեսզի մարտական հարաբերություններից առաջ պատրաստվենք, ավելի կատարելագործենք մեզ, մեր գիտելիքները, մեր արագությունը։ Հիմնական ուղղությունից աջ 120։ Հիմնական ուղղությունից աջ 120։ Նշանաթիվ 387, մակարդակ 30-20։ Սա արդեն հրամանատարական կետից ավելի առաջ դիրքավորված հրանոթն է։ Տեղում հրամանները կատարող հաշվարկը, լսում են կոորդինատները, լիցքավորում հրանոթն ու խոցում պայմանական թիրախը։ Հիմնականը պատրաստ 50-17։ Հրանոթ, կրակոց։ Ամենօրյա մեր այս պարապմունքները մեզ մարտի դաշտում տալիս է հնարավորություն, որ մենք ավելի շատ կատարելագործվենք ու ավելի շատ հմտանանք մեր գործում, մասնագիտացնում է մեզի և թույլ է տալի, որ մենք կարողանանք կատարել մեր կրակային բոլոր խնդիրները արագ, հստակ ու ճիշտ։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի հրետանավորների տեսական դասերին հաջորդել են գործնական այս ելույթները, ավելի ուշ կմեկնեն զորավարժաններ սերտածը լիարժեք ամրապնդելու, ստորաբաժանումները ներդաշնակելու և դիպուկ կրակով հիմնավորելու այս տարիներին ստացած հիմնարար կրթությունն ու փորձառությունը։ Կուրսանտները տեսական գիտելիքները ստանալուց հետո հմտանում են նմանատիպ պարապմունքների ընթացքում կատարելագործում են իրենց գիտելիքները գործնականում և պատրաստ են անցնելու արդեն սպայական պաշտոններում ծառայության զինված ուժերի կազմում։ Գումարտակների շարաշների բացազատման բնագիծ Վաշտեր։ Ռազմական համալսարանում ամենօրյա ինտենսիվ դասերի են մասնակցում նաև զինվաճուժերի սպաները։ Հրամանատարաշտաբային ֆակուլտետը պատրաստում է մասնագետներ ավելի մեծ ստորաբաժանումներ ղեկավարելու առաջնորդելու համար։ Մոտ 5 ամիս անցել են 11 ամսից և մեծ գիտելիքների պաշար են կուտակում, թե տեսական եւս մեկ անգամ շեշտում, որ տեսականը գործնականով ամրապնդվում եւ կայանում է հետագա ծառայության ընթացքում, ուսումնական պրոցեսի ընթացքում։ Մարտական փորձ ունեցող սպաներն այստեղ վերլուծում են ոչ միայն ձեռքի տակ ունեցած գրականության, ռազմարվեստի առանձին թեմաները, մարտական իրավիճակները, այլև անդրադառնում են ժամանակակից պատերազմներին, նոր մարտահրավերներին։ Ուսումնասիրելով մեր պատերազմները, համապատասխան ուղղությունները, որոնք հիմա ցուցանվում են իրենց փորձից ելնելով, ընդհանրացվում են, կատարում են վերլուծությունը և ներկայացում են առանձնատկությունները, այսինքն ունեցած տեսական մասը դրականությունից ինչպես նշված են և ինչ պետք է արվի ներկա ժամանակաշրջանում այն չշգրտելու կամ թարմացնելու առումով։ Եվ որքան կարևոր են տեսականն ու գործնականը, մասնագիտականը, նույնքան կարևոր է մարզավիճակը։ Յուրաքանչյուր զինվորական բանակում պետք է լինի ֆիզիկապես առողջ, կոփված ու դիմացկուն։ Ռազմական համալսարանում պարտադիր են ֆիզպատրաստության դասերը, մարտարվեստի տարբեր ճյուղերն ուսումնասիրելն ու դրանցով զբաղվելը։ Խուսանտների համար նույնպես ամենասիրելին ու սպասելին հենց մարզական ժամերն են։ Պարապմունքներն ասում են շաբաթական 3-4 անգամ, պարապմունքները մեզ ավելի են զորացնում, ավելի են ոգևորում, որպեսզի մենք շարունակենք ռազմական գործը։ Սպորտը օգուտ է, օրինակ վազքը, եթե չկարողանաս վազել, հաստատ մարտի դաշտում դժվար կարողանաս երկար գոյատևել, թեկուզ պատերազմի ժամանակ վազես, կարողանաս դիրքից մյուս դիրք տեղափոխվես, սպորտը կարևոր դեր է կատարում մարդու կյանքում։ Սպան պետք է կարողանա կառավարի իր զորքը, թե որպես ծառայությունով, թե որպես ֆիզիկական, երկրորդն էլ, որ հակառակորդի դեմ կարողանանք պայքարենք, թե կլինի դա զենքով, թե կլինի ձեռնամարտով։
Շաբաթվա կեսից ավելին այսպիսի մարզումներն են պրոֆեսիոնալ մարզիչների ներկայությամբ։ Այս պատրաստությունը կուրսանտների համար կարևոր է ոչ միայն սեփական առողջության, այլև հետագայում ենթակա զինվորներին դեպի սպորտը ուղղորդելու առումով։ Հենց հասնում է 9-ի, նայեք, 8-9, ստոպը տալիս է, որ 15-ը գրանցի։ Եվ փոխգործակցության մասին, ռազմական համալսարանն ակտիվորեն սկսել է գործակցել բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ։ Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետում կուրսանտները հնարավորություն ունեն գործնականում ուսումնասիրել ճշգրիտ գիտությունները։ Մի բան է տեսական գիտելիք ստանալը, մյուսը երբ կուրսանտը ինքը արդեն փորձնական տեսնում է, դա արդեն իր մեջ ավելի է տպավորվում։ Եվ ինքը հասկանում է դրա իմաստը իսկապես։ Այցերը կլինեն շարունակական, որպեսզի կուրսանտներն ավելի լավ պատկերացում կազմեն այն առարկաների մասին, որոնք ուղի առնչություն ունեն զինվորական ծառայության, հետագայում իրենց հասանելիք մարտական տեխնիկայի շահագործման հետ։ Եվ սա միայն սկիզբն է։ Ռազմական համալսարանը մտադիր է ընդլայնել համագործակցության շրջանակը, ավելացնելով ապագա սպաների կրթություն ստանալու հնարավորությունները։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ,